Աստված օգնական սրբազան հայր։ Աստված բարբան։ Այսօր լրահոսի դոմինանտ թեման Ռուսաստանի Դաշնության ամենահայամետ պատգամավորի Կոստանտին Զատուլիդնի մուտքը Հայաստան արգելելու մասին է։ Հայկական ժամանակը, որը պատկանում է Նիկոլ Փաշինյանի ընտանիքին, հրապարակել է իր աղբյուրներին հղումանելով այդ տեղեկատվությունը և հայտնել է, որ նրա պերսոնա նոն գրատա ճանաչելու պատճառը դա 44-օրյա պատերազմի պարտության համար Հայաստանի Հանրապետության գործող իշխանությանը մեղադրելն է։ Նա իր բազմաթիվ ելույթներում այդ մասին հիշատակումներ է արել, կամ ակնարկներ է արել, ու չմոռանանք, որ նա դեռևս 10 տարի առաջ պերսոնա նոն գրատա ճանաչվել Իլհամ Ալիևի կողմից Արցախ կատարած իր այցի պատճառով։ Ինչպես հասկանանք հայերի շահերից խոսողների հանդեպ այսպես դատապարտողական գործողությունները գործող իշխանությունների տրամաբանության մեջ է, որ կամ էլ որ ծիծաղելի է եւ տարօրինակ, բայց այդ տրամաբանության մեջ է։ Իրենց բոլոր քայլերը այդպես տարօրինակ են եւ ծիծաղելի կլինեին, եթե ողբերգական հետեւանքներ չունենային։ Ես նույն տրամաբանության մեջ է։ Այսինքն դուք սա պարոնակ չեք համարում գոնե հաշվառնելով այս իշխանության գործելակերպը։ Իհարկե։ Մյուս կողմից վախենում եք, որ սա կարող է հետևանքներ թողնել մեզ համար։ Դե հիմա հետևանքներ կարող էր թողնել և կարող է թողնել գուցե։ Օրինակ։ Եթե սա ներկայացվի ընդհանուր հակառուսական տրամադրությունների մեջ։ Եթե ընդհանուր հակառուսական տրամադրությունների մեջ ներկայացվի, այո, կարող է լուրջ հետևանքներ ունենալ։ Ամիսներ առաջ Հոյդայի կարևոր դերակատարների մասով էր այս որոշումը կայացվել։ Խոսքը Հոյդայի ՀՄ երկրների կազմակերպությունների ներկայացուցիչներ Մուրադ Փափազյանի մասին է և Հայդատի գրասենյակի ղեկավար Մասիս Աբրահամյանի, եթե հիշում եք, նրանց զվարթնոց 8-ականից հետ են ուղարկել թույլ չտալով մուտք գործել Հայաստան։ Դե ընդհանուր տրամաբանության մեջ է, իշխանությունների ընդհանուր գործելու տրամաբանության մեջ է։ Մի քիչ հետևանքների մասին խոսենք, հնարավոր հետևանքները մանավանդ, եթե հաշվառենք, որ այդ հակառուսական տրամադրությունները ստեղծում էին օրերս հապկից դուրս գալու մասին պաշտոնյաների հայտարարություններով, հնարավորությունների մասին քննարկումներով։ Դե գիտեք, հապկում լինել չլինելու հարցը իրոք խնդրահարույց հարց է, բայց ուղղակի պետք է ծանրոթ հետևանել բոլոր հնարավոր տարբերակները։ Եվ ես միշտ ասել եմ, ուրիշ անգամներ էլ ասել եմ, որ ցավոք մեր երկիրը ուրիշ այլ ընդրանք չունի և այդ իսկ պատճառով էլ Ռուսաստանի հետ հարաբերությունները պետք է լինեն հավասարակշռված, այո, ավելի քան հավասարակշռված։ Եվ այստեղ հակառուսական կամ պրոռուսական լինելու խնդիրը չի, այսինքն պետք է ամեն ինչ դիտել պրոհայկական, հայամետ կոնտեքստում։ Դուք ձեր նստավայրը, ձեր գործունեությունը ծավալում եք մի վայրում և ձեր դիտակը 100-րդ ռազմաբազան։ Քիչ առաջ, երբ մենք գյումրեցիները չփվում էինք, հետաքրքիր դիտարկումներ էին անում։ Նրանք երևանցիների և գյումրեցիների տրամադրությունների մեջ էական տարբերություն են տեսնում և ասում են, որ մենք ավելի խաղաղ ենք և մեր քննարկումներն ավելի ադեկվատ են, իսկ ձեզ մոտ Երևանում քննարկումները շատ հախուռն են և անպայմանորեն ցիտում են գործող իշխանության տեսակետը։ Մենք այստեղ հանգիստ ենք ապրում, այո, չենք լսել անօթաչուների ձայնը, բայց մենք նաև պաշտպանված ենք մեզ գում ու այդպես հուսախապ չենք և հիշեցնում ենք, թե օրեր առաջ ինչպես են փորձարել որոշ արևմտամետներ այստեղ ցույցեր կազմակերպել 100-րդ ռազմաբազան հանելու թեմայով, բայց չեն կարողացել անգամ հանրային տրամադրություն ստեղծել, հա, չեն կարողացել մարդկանց հավաքել։ Դուք հնարավոր համարում եք, որ հապկից հրաժարվելը, այսպես Զատուլինի դեմ գործողությունների մեսիջները և 100-րդ ռազմաբազայի ապագան այստեղ շատ մեծ հարցականի տակ է և Գյումրիում, այո, սրանք Գյումրիում նման թեմա չկա։ Գյումրին միշտ էլ եղել է շատ ավելի պրագմատիկ, շատ ավելի ռեալիստ, շատ ավելի սթափ, երբեմն այո, հախուռն պորտկուն, բայց միշտ սթափ մտածող։
Եվ հետո, երբ որ Գյումրին ուզում եք վերլուծել, պետք է միշտ նաև Գյումրին պետք է մոդենալ ստապ։ Այս քաղաքը ստեղծվել է ռուսական կայսրության ջանքերով և միջոցներով։ Այս քաղաքը ռուսաստանյան քաղաք է։ Իր ծնունդով, իր վավերական ծննդյան վկայական ռուսական։ Այս քաղաքը ծնվել է իբրև ռուսաստանի քաղաքացի։ Այդպես է, թե այդպես չի։ Ես այդքան չէի գնացել։ Այս քաղաքը իր ողջ գույության ընթացքում ունեցել է ռուսաստանյան զինվոր, ռուսական զինվորը, ռուսաստանյան զինվորը, ոչ թե ռուս զինվորը, որովհետև ռուսական զինվորը միշտ չէ, որ ռուս է։ Ռուսաստանյան զինվորը միշտ այստեղ ներգա է եղել։ Հետևաբար նույնիսկ այդ ներգայության գրավականը չի կարողացել խախտել 15 թվականի ոչրագործությունը։ Այս որ տարօրինակ չէ, որ այս քաղաքի համար շատ բնական է ռուսական զորքի ներգայությունը, ոչ մի անբնական բան չկա։ Այս քաղաքում ցանկացած մեկը ծնվել և տեսել է, որ այս ռուսաստանյան զորքը կա, ռուսական զինվորականը կա, տարօրինակ բան չկա։ Եվ ինչպես ասացի, սա ռուսաստանյան պրոդուկտ քաղաք է, սա պետք է միշտ իմաստի ունենալ։ Դուք մի քիչ նաև պարտության զգացումով եք դրան ասում։ Չէ, հպարտության զգացումով չէ, որ ասում եմ, ասում եմ ճշմարտության զգացումով։ Ես ռուսամետ չեմ։ Ես երբեմն արդարադրում եմ կարծիքներ, որտեղ միշտ մեղադրվում եմ նաև հակառուսական տրամադրությունների։ Ես ոչ էլ հակառուս եմ։ Ես ամերիկամետ չեմ և հակաամերիկյան էլ չեմ։ Ես հայամետ եմ։ Բայց դուք լավ եք հասկանում, որ Հայաստանում գեներացվում են տարբեր միջոցներով հակառուսական տրամադրություններ։ Այդ հիմարություն է, ինչու է հիմարություն, որովհետև հապկից դուրս գալ չգալու այլընտրանք Հայաստանը չունի։ Հայաստանը մի խնդիր ունի, պետք է հապկը բերի իրականության դաշտ։ Եվ նամանավանդ այն ժամանակ, որ ինքը նախագահում է։ Խնդիրը անողնաշար իշխանություններն են, անողնաշարությունն է։ Պրահյան հանդիպումներին պետք է անդրադառնանք ստիպված, որից լավ եք հիշում, Տելեգրամյան ալիքները բավական վտանգավոր մի փաստաթուղթ հայտարարեցին, և սա չհերկվեց գործող իշխանության կողմից։ Խոսքը գաղտնասերծված այն փաստաթղթի մասին է, որում հստակ նշվում է, որ կա փոխհամաձայնություն, հստակեցրել են Ադրբեջանն ու Հայաստանը իրենց տեսակետները, և այդ տեսակետի թիրախային և ամենագլխավոր կետը այն է, որ Արցախը մնալու է Ադրբեջանի կազմում։ Ես դա ասել եմ ամենասկզբից, ասել եմ, որ ես այս իշխանությունների նպատակը դա ի վերջո։ Դուք պատկերացնում եք, այդ իրենք պարզապես կաթիլ առ կաթիլ դոզա են տալիս, որպեսզի այս դոզային սովորի հասարակությունը, հետո հաջորդ դոզային սովորի, և հետո ցավագին և հիվանդակին չընդունի դա։ Բայց առաջին օրվանից ասել ենք, որ այս իշխանության նպատակը Հայաստանը պարփակել սովետական Հայաստանի սահմաններում։ Իսկ սովետական Հայաստանի սահմաններում Արցախ չկար։ Հասկանալի է, որ պաշտոնական Երևանը հայտնել է այն ժամկետները, որով պատրաստվում է Ադրբեջանի հետ գծել, եզրել իր սահմանը։ Եվ այսպես բարախաղերով է մատուցվում առայժմ, հստակորեն չի նշվում, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, Արցախի մնացյալ հայկական տարածքները չեն դառնալու Ադրբեջան։ Մյուս կողմից անընդհատ տեղեկատվություն է հոսում, որ Արայք Հարությունյանի հրաժարականն է պահանջում Իլհամ Ալիևը, հստակեցնելով, որ այնտեղ ինքը հայկական իշխանությունը համարվում է սովորական վարչարներ, և նրանք պետք է գնա, որտեղ ինքն է այնտեղ իշխանությունը։ Սա նշանակում է առնվազն 2 ամսում ստորագրվող այն խաղաղության փաստաթուղթը, որի մասին խոսում են կողմերը։ Արդյոք դա հենց չի բերելու, լեգալացնելու, Արցախը շրջափակելու իրականությունը, հայտ դառը իրականությունը։ Անշուշտ լեգալացնելու է։ Եթե Ադրբեջանը մնայուն կերպով խոսում է, որ Արցախ Ադրբեջանը և Ղարաբաղի հարց գոյություն չունի, և Ղարաբաղի կարգավիճակ գոյություն չունի, մնայուն կերպով հայտարարում է, ամեն օր երևի հայտարարում է։ Ուրեմն ամեն օր հայտարարում է, եթե Ադրբեջանը ամեն օր հայտարարում է, իսկ Հայաստանը լռում է, ընդհանրապես չի խոսում Արցախի մասին, ես ինչի մասին եմ խոսում։ Չէ, խոսում է, օրինակ զորքերը դուրս բերեց Արցախից և հայտարարեց, որ այլևս զորք չունենք, հանգիստ եղեք։
Ha, zor չունեն, կա, որտեղ Ղարաբաղի զորքը պետք է լինի այնտեղ, իբր թե, բայց Ղարաբաղի զորքի մասին չի խոսում, չէ՞։ Այո։ Ուրեմն նա ասում է, որ Արցախը Ադրբեջան է, բայց Հայաստանը չի ասում, որ Արցախը չի տեսնում Ադրբեջանի կազմում, չի ասում։ Նաև ասում է, ես հրաժարվում եմ քաղաքականությունը պաշտպանելուց։ Պարզ չի։ Իշխանավորները ասել են պաշտոնյանը։ Լավ, պարզ չի, որ ես դա ասել եմ վաղուց դարձյալ։ Հայաստան ավելի վատ վարվեց և ավելի վատ է վարվում Արցախի հետ, քան Ռուսաստանը Հայաստանի հետ։ Չէ, մենք մեղադրում ենք, որ Ռուսաստանը պետք եղած պահին չկանգնեց Հայաստանի թիկունքին, չէ։ Բայց Հայաստանը ավելի վատ վարվեց Արցախի հետ, քան թե Ռուսաստանը Հայաստանի հետ։ Եվ եթե Հայաստանը այսպես է վարվում Արցախին, նա օրինականացնում է Ռուսաստանի վարմունքը, ՀԱՊԿ-ի վարմունքը։ Եկեք ամենապրագմատիկ ձևով փորձենք հասկանալ, ինչ է սպասվում Արցախում բնակվող 120 000 քաղաքացու։ Եթե այսպես ընթանա իրավիճակը, բռնագաղթ միայն։ Եթե այս տրամաբանությամբ ընթանա եւ այս իշխանությունների տրամաբանությամբ ընթանա, միայն բռնագաղթ։ Ուրիշ ոչ մի բան չի սպասում։ Իսկ այս երկու ամսում ինչ կարող է հասցնել կամ ինչով կարող է հակադրվել իշխանության գործողություններին Արցախահայությունը եւ Հայաստանի հայությունը։ Հայաստանի հայությունը նախ պետք է իշխանությունը փոխի։ Այսինքն գոնե այս գործիքակազմում շանս կա։ Այո, գոնե այս իշխանությունը պետք է փոխի, որովհետեւ այս իշխանությունը Արցախը տեսնում է Ադրբեջանի կազմում, սա անթակույց է։ Ոչ թե տեսնում է անհնարինություն, այլ ինքը իր կամավոր ցանկությամբ, իր բարյացակամությամբ, իր այսպես բանավոր փոխմբռնելով, խաղաղության օրակարգով ինքը պատրաստ է Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում։ Ինչու է ճորոմ արտահայտություններին հավատում Երևանցին կամ քիչ հեռավոր ոչ ճորոմ այլ խաղաղության դարաշրջանին, բայց դե որովհետև հայ հասարակությունը ցավոք արդեն քանի դար է հիվանդ է այն վիրուսով, ինչի մասին որ ասել էի, եւ որ ինքը չի ցանկանում խառնվել, չի ցանկանում իր կամքով գծել իր սահմանները եւ պատրաստ է ընդունելու երրորդ կողմի գծած սահմանները եւ հանգստանալ։ Բայց հասարակության զավակը գնացել է բանակ եւ պայքարում է ու պայքարում է իր կյանքի գնով։ Այստեղ այստեղ փոքրամասնություն է, թիկունք չունի։ Թիկունքում հասարակությունը պետք է լինի։ Ելգի, հասարակությունը պետք է կիսի այն, ինչ որ կիսում է զինվորը Խրամատին։ Ինչով կարող է մոբիլիզացվել հասարակությունը, ինչ եք կարծում, նախկին նախագահները Արցախի և Հայաստանի և մեր հոգևոր առաջնորդը կկարողանան իրենց հանդիպումներով իմի բերել հասարակությանը և կներեք, դուք հավատում եք այդ հանդիպումների արդյունքին և ինչ եք սպասում դուք դրանից։ Շատ դժվար է որևիցե լուրջ բան սպասել և այստեղ անշուշտ բնականաբար վեհապարի գործոնը չէ, այլ մյուս չորս նախագահների գործոնը, որոնք ցավոք հասարակության մոտ ընկալվում են իբրև մեկ։ Եվ մանավանդ, այո, մանավանդ այսօրվա իշխանությունները այնքան են շահարգել Ղարաբաղյան կլան հասկացողությունը, որ արմատներ են նետել շատ այն զանգվածի մեջ, որը շատ խորը չի մտածում ամեն ինչի մասին։ Եվ ցավոք չորս նախագահներ ընկալվում են իբրև մեկ։ Եվ հետևաբար վեհապարի որևիցե գործնական, ինչ ասեմ, աջակցությունը կամ գործնական վերաբերմունքը այդ չորս նախագահների հետ կամ փոխադարձ առաջարկի այսօրվա իշխանությունների պիտի ընկալվի իբրև վեհապարի սատարում Ղարաբաղյան կլանին։ Ուզում եք ասել, եթե նույնիսկ նախագահ Քոչարյանի առաջարկած, չգիտենք իհարկե ում մասին է խոսքը, բայց նա ասում էր, գոնե ես իմ տեսադաշտում ունեմ առնվազն 3 տեխնացու, որոնց շուրջ հնարավոր է առաջիկայի այդ բանալությունները տարվեն, եւ նրանցից գոնե մեկը ընտրվի եւ դառնա առաջնորդ։ Կարծում եք, եթե նույն թիմից առաջնորդ առաջարկվի, նորից հասարակությունը չի մոբիլիզացվի, այնպես ինչպես որ մենք ակնկալում ենք եւ կարող է իրավիճակ փոխել։ Այսինքն նույն թիմից թիմից
Հիմա իրենք առավել կոճակ սեղմող, ինքան հանրապետականները եղել են։